Հայկական բարեգործական ընդհանուր միության հայգին մասնաճյուղյանունից բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ։ Ես Էլիզաբետ Գաբանյանն եմ եւ այսօր մեր հրահար տաղավարում են հայգին անդամուհի Սևանդեր Պետրոսյանը եւ մեր բոլորի սիրելի Մարի Սևան Մուրադյանը։ Այսօր նաեւ մեր հյուրերն են Անահիտ Սահակյան եւ Միրա Անտոնյան։ Ms. Անահիտը Երևանի Պետական Համալսարանի Սոցիոլոգիայի ֆակուլտետի փոխդեկան է, հոգեբանական գիտությունների թեկնածու դոցենտ։ Ողջույն, ինչպե՞ս եք։ Շնորհակալ եմ հրավերի համար, այս հնարավորության համար։ Ուզում եմ բարի լույս մաղթել մեր բոլոր հայրենակիցներին, բարի լույս, որովհետև Հայաստանում լույսը բացվում է արդեն։ Լավ եմ, շնորհակալ եմ, մենք իմ կոլեգա, մեր կոլեգաներ ենք Տիկին Անտոնյանի հետ միասին, այս տաղավարում ենք շատ սիմբոլիկ մի հաղորդում բարելու համար, դա կարծում եմ հենց նվիրված է արցախյան պատերազմի մեկամյակից անցել ընդամենը մեկ տարի, խորհրդանշանական է այն առումով, որպեսզի հասկանանք, թե ինչ է տեղի ունենում Արցախում, ինչպես է կարողանում վիրավոր Արցախը հաղթահարել և ապրել։ Այս թեմայի շուրջ մենք Տիկին Անտոնյանի հետ խոսենք, իսկ Տիկին Անտոնյանը ինքը կներկայանա։ Բարի լույս, ես աշխատում եմ նույն համալսարանում, նույն ֆակուլտետում, սոցիալական աշխատանքի և սոցիալական տեխնոլոգիաների ամբիոնում։ Նաև Հայաստանում մենք ստեղծել ենք 2004 թվականից որպես երիտասարդ մասնագիտության ներկայացուցիչներ սոցիալական աշխատողների ասոցիացիա։ Ես նախագահում եմ այդ ասոցիացիան և աշխատում եմ 22 տարի արդեն Հայօգնության ֆոնդի երեխաների կենտրոնում, նախ որպես սոցիալական աշխատող, ապա 2008 թվականից արդեն որպես տնորեն ղեկավարում եմ այդ կենտրոնը, և մենք աշխատում ենք Հայաստանում ամենադժվար վիճակում հայտնված երեխաների հետ, որոնք լքվում են ծնողների կողմից, հայտնվում են շատ դժվար պայմաններում, երեխաներ, որոնք բռնությունների են ենթարկվում ընտանիքում, դպրոցում կամ մի խոսքով դժվար ճակատագրեր ունեցող երեխաների հետ ենք աշխատում։ Մեր մասնագիտացումը նեղ մասնագիտացումը երեխաների պաշտպանություն։ Այսքան է երևի իմ մասին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Միս Մարի Մուրադյան, համեցեք։ Շատ ուրախ եմ մեկ անգամ ես ողջունեմ ձեզ մեր հայրենիքից եկած, չեկած հայրենիքի հետ հեռավար խոսում ենք իրենց հետ հյուրերին, շատ ուրախ եմ, որ առավոտ շուտ կարողացաք մեզ հետ միանալ։ Ինչպես գիտեք, տարիներով ես նույն նյութի շուրջ եմ խոսում հեռուստատեսությամբ, մեկը չէ, այլ մի քանիսն են բարեգործականի հայկին մասնաճյուղի հղի կանանց կենտրոնները, բայց այս նոր կենտրոնի կարևորությունը սարսափելի մեծ էր, որովհետև Արցախն էր այս անգամ վիրավոր և իրոք շատ մեծ կարիք կար արցախցի կնոջը քաջալերելու և նրանց ոտքի կանգնեցնելու համար, և հաջողությամբ տպսակվեց, արել ենք, կարողացել է Հայկինը այդ անել։ Իհարկե մենք այնտեղ չենք, բայց շատ լուրջ և շատ մասնագետ անձանց ձեռքերում է այդ, և ես խնդրելու եմ, որ իրենք անձան պատմեն և ինձ ևս տեղեկացնեն, թե այսօր ինչ է պատահում Արցախում և հատկապես մեր կենտրոնում։ Ես երևի ասեմ Արցախում մասը, հետո խնդրեմ Տիկին Սահակյանը կենտրոնի հետ կապված ներկայացնի։ Պատերազմից անմիջապես հետո, երբ պատերազմի օրերին մենք զբաղված էինք Հայաստանում, հյուրընկալելով, տեղավորելով մարդկանց, որևէ կերպ սատար լինելու, մի անգամից անսպասելիորեն բազմապիսի խնդիրների առջև կանգնած մարդկանց, ընտանիքներին,
Եվ մեր ամբողջ թիմը ուղղակի լցվել էր շատ շատերի հետ, իդեպ մի այնպիսի մոբիլիզացիոն գործընթաց գնաց Հայաստանում այդ օրերին, իսկապես ամբողջ ժողովուրդը ոտքի կանգնեց, եւ դա թիկունք էր, բայց առաջին գիծ թիկունքում. Մի կողմից պատերազմ էր առաջին գծում, բայց մյուս կողմից առաջին գիծ էր նաեւ թիկունք. Դեպի այդ բազմահազար մարդկանց այդպես մասսայական տեղաշարժը Փոքրիկ Հայաստանի համար փոքր խնդիր չէր, շատ մեծ խնդիր էր. Մենք էլ շատ շատերի նման փորձում էինք օգտակար լինել տեղավորելու հարցում, փորձում էինք օգտակար լինել այդ առաջին անհրաժեշտության խնդիրների, կարիքների հոգալու հարցում, եւ փորձում էինք նաեւ հոգեբանական օգնություն ցուցաբերել, փորձում էինք այդ ստրեսային վիճակից մարդկանց հանել, հազար ու մի գործ կար անելու։ Պատերազմից անմիջապես հետո, երբ որ արցախցիները սկսեցին շատ արագ հետ վերադառնալ, չնայած այդ վիրավոր վիճակին, չնայած կորսված տարածքներին, կորսված բնակավայրերին, կորսված ընտանիքի անդամներին, այսինքն գրեթե անհնարինության վիճակում մարդիկ, երբ որ հանձն առան հետ վերադարձի այդ առաքելությունը, ես պատահական չեմ անվանում դա առաքելություն, որովհետև առանց այդ վերադարձի Արցախը վերջնական կորցված պետք էր համարել։ Երբ որ մարդիկ սկսեցին հետ վերադառնալ, մեզ մասնագետներիս համար շատ մեծ մարտահրավեր առաջացավ։ Եթե մարդիկ վերադառնում են, մեր գործը դառնում է իրենց սատար կանգնել արդեն տեղում։ Իրենք այնտեղ էլ կարիք կունենա, որովհետև Արցախը ուրիշ է արդեն, եւ չափերով է ուրիշ, եւ հոգսերով է ուրիշ, եւ այս անորոշության ամբողջ այս իրականության մեջ է ուրիշ, մարդիկ հաստատ կարիք ունեն աջակցության։ Ու մեզ դիմեցին նաև կառավարությունից, Տիկին Թանդելյանը այդ ժամանակ տեղափոխվել էր Արցախ աշխատանքի եւ սոցիալական հարցերով այդ նախարար, որպես եւ այդ հարցերը կարգավորելու, քանի որ մենք վաղուց գիտենք իրար, ես զանգ ստացա, որ գիտեք, ես Արցախում եմ, բայց տվյալ չունենք, գաղափար չունենք, որտեղ են ընտանիքները, քանիսն են վերադարձել, քանիսն են մնացել Հայաստանում, ինչն է առաջնային կարիք, ինչ է առաջ հասցնել, մի քաոս, մի շփոթ, մի անհասկանալի իրավիճակ։ Մենք շատ արագորեն թիմով հավաքվեցինք եւ սկսեցինք շատ լուրջ հետազոտություն, ու որպեսզի հասկանանք ընտանիքների կարիքները, որոնք են։ Մենք պարզապես գնում էինք ընտանիք առ ընտանիք, բախում էինք յուրաքանչյուր դուռ Ստեփանակերտում, Ասկերանում, Մարտակերտում, Մարտունիում, բոլոր գյուղերում, այնտեղ որտեղ դեռ կար հասանելիություն, որտեղ դեռ գյուղեր ունենք, որ այս պահին էլ դեռ դժվար է հասնել։ Ընտանիք առ ընտանիք յուրաքանչյուր դուռ բախում էինք, որ հասկանանք վերադարձել են, չեն վերադարձել, ինչի կարիք ունեն, արդյոք սննդի խնդիր է, արդյոք ձմեռ է, չմոռանանք, որ հետ վերադարձան նոյեմբերի 9-ից սկսած, 10-ից սկսած եւ արդեն ցուրտ էր, արդեն հազար ու մի խնդիր կար։ Հումանիտար աղետ էր, ուղղակի Արցախում հումանիտար աղետ էր։ Դրան զուգահեռ մենք զանգ ստացանք նաեւ Տիկին Աննա Աստվածատուրյանից, ով հարց էր տալիս, արդյոք որևէ կերպ Արցախում կամ Հայաստանում մասնագետները հավաքել են իրենց ուժերը հաշվառելու համար, արձանագրելու համար, թե կորուստները որոնք են։ Որովհետեւ մենք դարը փորձ ունենք դեր Սումգայիթի դեպքերից հետո, Բաքվի դեպքերից հետո, եւ որևէ բան չարձանագրվեց, եւ մինչեւ այսօր մենք միջազգային ատյաններում ասելիք չունենք, որովհետեւ չենք հավաքել ապացուցողական հաստեր, թե ինչ են կորցրել մարդիկ, ինչ պահանջ ունենք աշխարից, ինչ իրավունք ունենք, հա, միջազգային ատյաններից մեր իրավունքը պաշտպանելու համար փաստարկների, ապացույցների փաթեթ չունենք։ Սա մեզ ճիշտ ասած զգոնության զանգ էր, եւ շատ արագ մեր հարցաթերթը, որը վերաբերում էր կարիքների գնահատմանը ընտանիքներում, ավելացրեցինք նաեւ կորուստների վերաբերյալ փաստերի հավաքագրման մասը, եւ հետո մենք մասնագետներով Տիկին Սահակյանի հետ եւ մյուս գոհեկաների հետ բավական երկար այդպես քննարկելով, բայց այս ամենը տեղի էր ունենում ոտքի վրա, արագ, այնտեղ մտածելու ժամանակ չկար, այնտեղ երկար բարակ այդպես հերուն գնալու պարզապես պետք էր արագ սկսել ինչ-որ մի բան, մտածեցինք նաև պատերազմ էր, պատերազմից հետո տեղահանություն, տրավմա, նորից տրավմա
եւ նորից անորոշություն եւ դեռս ամենը շատ երկար կունենա շատ լուրջ հետևանքներ։ Ու որոշեցինք նաեւ հարցերներ առել, որով կկարողանանք հասկանալ հասցեական, հատկապես որ ընտանիքում ունենք տրավմայի հետևանքով ակնհայտ, հա, այդպես օգնության կարիք ունեցող, այո, որ արագ պետք է կազմակերպել։ Եվ ավելացրեցինք նաև հաշվի առնելով, որ մենք ուսումնասիրելու ենք բոլոր Արցախում գտնվող արցախցիների ընտանիքները եւ Հայաստանում դեռ շարունակող ապաստանվող ընտանիքներին, ավելացրեցինք նաև չորրորդ բաղադրիչը, որը վերաբերում է մտադրություններին։ Իսկ ինչ են պլանավորում մարդիկ այս իրավիճակում։ Արդյոք պլանավորում են մնալ Արցախում, պլանավորում են մնալ Հայաստանում, պլանավորում են միալ երկիր գնալ, որովհետև ճգնաժամ է, կրկնակի ճգնաժամ, եւ որպեսզի որևէ պլան կարողանաս ուրվագծել, շատ կարևոր է հասկանալ մարդկանց մտադրությունները ինչպիսին են։ Ու այսպես 4 բաղադրիչով սկսեցինք հետազոտությունը։ Շատ աշխատատար 250 մարդ ներգրավեցինք, տարբեր կամավորներ, եւ ասեմ, սկսել ենք առանց մի կոպեկ ունենալու։ Այս ամբողջ գործընթացը ամբողջությամբ կառուցված էր պարզապես նախաձեռնության, մեր կամքի, կամավորության եւ իրար սատարելու այս պրոցեսի վրա էր կառուցված։ Խնդրում էինք ուղղակի տարբեր մարդկանց, արդյոք կարող եք տրանսպորտի գումար տալ, որ մենք կարողանանք տեղափոխել Արցախի Հայաստանից մասնագետներ Արցախ, կամ որ կարողանանք հարցազրուցավարներին մի կետից մյուսը տեղափոխել, հատկապես հեռավոր գյուղերը եւ այլն։ Ու այդպես հնդածս եւ գործն էինք անում, եւ մարդկանց էինք վերապատրաստում, եւ հետազոտությունն էինք անում։ Ասեմ, որ առաջին այս ազդակը, որ ստացանք Արցախում, դա հետեւյալն էր. Շատ որևէ ձևով սոցիոլոգիական միտքը, սոցիալական աշխատանքի միտքը ցավոք սրտի դեռ Արցախում չէր հիմնավորվել։ Եվ բավական դժվար էր գտնել պատրաստված մարդիկ, ովքեր գիտեին ինչպես անել հարցազրույց, ինչպես մարդկանց մոտենալ, ինչպես օգտակար լինել։ Ունեին մի մեծ առավելություն այդ մարդիկ, որ շատ բաց պատրաստ էին ամեն բան կլանել, միայն թե տվող լինել, այո։ Եվ սրա վրա կառուցեցինք մենք մեր ամբողջ մոտեցումը, 250 մարդ Արցախում պատրաստեցինք ու աշխատեցինք, որ այդ մարդիկ լինեն տարբեր շրջաններից, որպեսզի կարողանան, քանի որ ռեսուրս չունեին, որպեսզի կարողանան որևէ կերպ հասնել բոլոր ընտանիքներին։ Ընթացքում նաև օգնողներ գտնվեցին։ Վերջին փուլում մեզ միացավ նաև Ավրորա, եւ ի վերջո այս ամբողջ նախաձեռնությունը կարողացանք, եւ ես ուզում եմ ձեզ արդեն առաջին կարիքների, ուրեմն ուսումնասիրությունը արդեն տվել ենք Արցախի կառավարությանը, Հայաստանի կառավարությանը, Արցախի շտաբին տվել ենք ընտանիքների տեղակայման վերաբերյալ տեղեկատվություն, որտեղ ինչքան բնակիչ, քանի ընտանիք, ինչպիսի կարիքներ եւ այլն, եւ հիմա արդեն ես գիշերը կարդում էի վերջնական տարբերակը հաշվետվության, որտեղ մենք նկարագրում ենք, թե տրամաները ինչ վիճակ են, մտադրությունները ինչպիսին են մարդիկ, եւ նաեւ արձանագրել ենք բոլոր կորուստները, փաստաթղթավորել ենք բոլոր կորուստները։ Ընդհանուր առմամբ խոսել ենք 23,000 ընտանիքի հետ։ Մեզ հաջողվել է 23,000 ընտանիքի վերաբերյալ տվյալներ վերցնել, դա եւ Արցախում, եւ Հայաստանում։ Ասեմ, որ չեմ կարող չնշել Արցախի կառավարության աջակցությունը, մասնավորապես Տիկին Թանդելյանի եւ պարոն Բեգլարյանի հատկապես, եւ ռիչ կազմակերպությունը, ով Հայաստանի մասով մեզ օգտակար եղավ, որովհետեւ այդ կազմակերպությունում աշխատում էր մեր հայրենակիցը Ֆրանսահայ Սարգիսը, եւ մեզ օգնեց ակտիվ կազմակերպությունը, վերջապես շատ մեծ աջակցություն ստացանք նաեւ Ավրորա։ Իսկ գաղափարի համար եւ կորուսների հաշվարկման համար շատ շնորհակալ ենք Տիկին Աննա Աստվածատուրյանին, թարգոտե, որ նյուրքաբնակ է, եւ ինքը անձամբ նաեւ փախստական է, առաջին պատերազմի Բաքվից է փախստական, եւ շատ լավ պատկերացնում է այս ամեն ինչը։ Մի խոսքով, պրոցեսը սկսեցինք, օգնողները եկան եւ ստացանք տվյալ պատկեր, ամբողջական պատկեր Արցախի վերաբերյալ Արցախում եւ արցախցիների վերաբերյալ Հայաստանում։ Եվ ինչ ցույց տվեց այդ պատկերը։ Առաջին ազդակը, որ ստացանք, դա Արցախին այս փուլում միանշանակ անդրաժեշտ են սոցիալական աշխատողներ։ Մենք նախկինում էլ, Տիկին Սահակյանը գիտի, նախկինում էլ փորձ էինք արել, որ Արցախ տանենք այս մասնագիտությունը, բայց
առանձնապես հետաքրքրվածություն չնկատեցինք այն ժամանակ ոչ համալսարանների կողմից, ոչ էլ կառավարության կողմից։ Իսկ հիմա շատ արագ իդեպ վստահ եմ գիտեք հայ կրթական հիմնադրամին, պարոն Ալեք Բաղդասարյանի հետ երկար բանակցությունների արդյունքում մենք սկսեցինք մի շատ լուրջ process, բայց սկսեմ ամենասկզբից։ Ուրեմն հետազոտության ժամանակ մենք այդ կադրերի սովը հենց որ զգացինք, մարդկային ռեսուրսների սովը հենց զգացինք, հայ օգնության ֆոնդի օգնությամբ առաջին 25 մարդու վերապատրաստումը սկսեցինք, որ մեզ մարդիկ են պետք, այդ օգնությունները տեղ հասցնող են պետք, մարդկանց հետ գրագետ աշխատող մարդիկ են պետք։ Եվ շնորհակալ եմ իմ մայր կազմակերպությանը, հայ օգնության ֆոնդին, որովհետև առանձնապես մեծ գումար պետք չէր, բայց շատ արագ մարդիկ կողմնորոշվեցին, մեզ սատարեցին, խթանեցին, եւ մենք առաջին 25 պարապրոֆեսիոնալ մակարդակի, հա, սոցիալական աշխատողներ սկսեցինք պատրաստել։ Տիկին Սահակյանի ու մեր թիմի մյուս անդամների հետ մենք սկսեցինք շատ ինտենսիվ, հա, Արցախ գնալ այդ ժամանակ դեռ չգիտեմ ինչպես անվանել, բայց մի տեսակ միջախորություն էր, այո, եւ շնորհակալ եմ, որ իմ թիմը հաղթահարեց այդ ամբողջ բարիերները։ Այնուամենայնիվ, ինչքան էլ որ ասենք, մեր երկիրն է, նորմալ է, ճնշում է այդ դրոշը ադրբեջանական, որ Շուշիից կախված է, այդ անվերջ անձնագրային ստուգումները եւ այլն, ճնշող է, այդ չես կարող ասել, որ հանգիստ գնում, հանգիստ գալիս եմ, ճնշող է, բայց միայնույն ժամանակ ուշտվող է այն իմաստով, որ չնայած դրան, եթե մարդիկ վերադարձել են, մեր պարտքն է գնալ եւ իրենց օգտակար լինել։ Եվ առաջին 25 սոցիալական աշխատողներին, երբ որ սկսեցինք պատրաստել, պատկերացրեք, սկսեցինք մարտ ամսին, մայիսի 18-ին Արցախի սոցապ նախարարությունը այդ 25-ից 22 մարդկանց վերցրեց աշխատանքի։ Եվ իրենք դարձան հենարանը կառավարության, որ գնան, կարիքներ հասկանան, որտեղ մարդկանց կարիքները անվերջ փոխվում է, մոբիլությունը շատ բարձր է, մարդիկ դեր հատկապես տեղահանված Հադրութից, Շուշիից եւ մեր գրավյալ տարածքների ընտանիքները անվերջ փնտրտուքի մեջ են, որտեղ հիմնավորվել, որտեղ ապրել։ Պայմաններ շատ քիչ են, Արցախում պայմանները շատ սուղ են, հատկապես բնակարանային պայմանները իրապես շատ սուղ են։ Եվ այդ մարդիկ սկսեցին պահել մատը զարգերակի վրա, անվերջ տեսնել ինչ է տեղ ունենում եւ այլն։ Զուգահեռ ինչ էինք անում։ Ուրեմն Տիկին Սահակյանը ավելի լավ կասի այդ մասը, մենք տեսանք այրված մարդիկ, հոգեպես այրված մարդիկ, ովքեր աշխատում էին կառավարությունում թեժ գծում եւ ովքեր վերցնում էին զանգերը դեռ Հայաստանում գտնվող արցախցիներից, ովքեր զանգում էին հասկանալու կարող են հետ վերադառնալ, պայման կա, չկա, որտեղ գտնել վարձով բնակարան, ով պիտի վճարի այդ վարձը, արդյոք սնունդը կա, տեղահանված մարդիկ, ովքեր բնակարաններն են կորցրել, իրենց գյուղերն են կորցրել։ Ունենք նաև թեժ գծի աշխատակիցներ սոցապ նախարարությունում, ընդհանուր 17 հոգի, ովքեր աննկարագրելի այրված վիճակում են։ Ես այս մասը կթողնեմ Տիկին Սահակյանին, թե ինչ, բայց ասեմ, թե այդ այրված վիճակից ինչպես Տիկին Սահակյանը կարողացավ բերել իրենց հավասարակշռված, արդեն հաղթահարած վիճակի այդ կոփինգ մեխանիզմները տվեց, որովհետև մարդիկ չունեին այդ մեխանիզմները։ Ամեն ինչ կառուցված է Արցախում ներքին ուժի վրա, ոչ թե մասնագիտական հմտություն, այլ մարդկանց ներքին ուժի վրա։ Դրան ավելացավ նոր խումբ, այդ պահին սոցապ նախարարությունում դրամական օգնություն բաժանող 17 հոգի, ովքեր աշխատում էին բոլոր 4 մարզերում, եւ մարդկանց մեծ հերթերից, անվերջ ճնշումներից, այդ կարիքի աննկարագրելի առրելի չափերից խեղճացել, դարձել էին մի բուր ու ուղղակի վիճակի չէին, էներգիա չունեին մարդկանց հետ անգամ խոսելու, գրանցելու տվյալներ եւ այլն։ Դա պատկերացնում եք, ինչ մեծ այդպես ծանրաբեռնվածության մասին է խոսքը։ Սա դարձավ երրորդ խումբը։ Բացի այդ, մեզ խնդրեց պարոն Բեգլարյանը արդեն ընթացքում, որ բժիշկներն են այրված, բժքույրերն են այրված, հետո կրթության նախարարը դիմեց, ասեց, գիտեք, ուսուցիչների վրա հալ չկա, բոլորն ունեն անձնական տրավմա, կորուստներ ունեն,
կորցրել են աշխատանք, տան անդամներ, երեխաների երեսին չեն կարող նայել, չեն կարող, էներգիա չեն կարող տալ երեխաներին։ Ու այսպես մեր խմբերը, բժիշկների, բուժքույրերի, այնուհետև ուսուցիչների, հիմա նաև ոստիկանների։ Այսինքն մենք Արցախում փորձել ենք մեր ձեռքը հասցնել այդ սատարող կոպինգ մեխանիզմները սովորեցնելու, ինքնակառավարման և ճգնաժամի պայմաններում, անհնարության պայմաններում ուժը վերագտնելու այդ տեխնիկաներն ենք սովորեցնում, որ մարդիկ կարողանան իրենց աշխատանքը, առօրյա աշխատանքը շարունակել։ Այս պահի դրությամբ մենք ունենք 3 խումբ, ում հետ շարունակում ենք աշխատել, պատրաստել իրենց որպես սոցիալական աշխատողներ, ընդհանուր առմամբ 75 մասնագետ պիտի պատրաստենք, և հայկական ժամանակում ուրեմն 9 ամսյա շատ ինտենսիվ ուրույն դասընթաց ենք ձևավորել, ուրեմն երբ որ մենք այնտեղ ենք 3-4, երբեմն 5 օր, ինտենսիվ 6-7 ժամով պարապմունքներն են ընթանում, հետ վերադառնում ենք, օնլայն ենք անում դասընթացները, և հիմա, քանի որ մարտից ենք սկսել որոշ խմբեր, առաջին խումբը, և իրենք արդեն աշխատում են, մեր մասնագետները տեղում արդեն կոչինգի միջոցով, անմիջապես աշխատանքի մեջ են օգնում այդ մարդկանց, որ կարողանան հաղթահարել, նոր մասնագիտություն են սովորում, նոր ձևով են աշխատում, նորին նոր ձեռագրով, և ուրեմն մի կողմից կրթում ենք, մի կողմից օգնում ենք իրենց աշխատանքի պրոցեսում, այնպես որ արդեն առաջին խումբը բավական հմտացել է։ Ես մեծ հաճույք եմ ստանում, երբ որ զգում եմ իրենց սուպերվիզիոն հանդիպումների ժամանակ այնպիսի դժվար դեպքերի մասին են խոսում, որ իրենք սկսել են արդեն սփաղվել, միջամտել, հետամուտ լինել, տանել, հասցնել այդ հարցերը մինչև վերջ որոշում ընդունողներին, հիանալ կարելի է ուղղակի, թե ինչքան արագ այդ մարդիկ աճ ապրեցին։ Եվ ես ամենին, որպեսի դարձ տանք ավելի ինստիտուցիոնալ բնույթ, Հայ կրթական հիմնադրամի օգնությամբ մենք այս սեպտեմբերին բացեցինք մագիստրոսական ծրագիր Մեսրոպ Մաշտոց համալսարանում, դա մասնավոր համալսարան է Արցախում, որտեղ շատ պատրաստական էին և ուզում էին, և մենք ունենք արդեն առաջին 20 ուսանողները։ Այդ 20 ուսանողների վարձը կառավարությունն է վճարում, որովհետև կառավարությունը պետք են այդ մարդիկ։ Եվ մենք ունենք պայմանավորվածություն, պայմանագիր իրենց հետ, որ առնվազն 3 տարի ավարտելուց հետո պետք է մնան Արցախում և աշխատեն Արցախում, նվազագույնը 3 տարի։ Այո, և հիմա այս ինստիտուցիոնալացման պրոցեսները, որպես այդպիսին, շատ հուսադրող են։ Ընդհանուր առմամբ ինչ ենք արել, մենք ստեղծել ենք հիմնված մեր ուրեմն հետազոտության վրա, մենք ստեղծել ենք Արցախում սոցիալ հոգեբանական աջակցության հայեցակարգը, կոնցեպտը, որտեղ առանձնացրել ենք մակարդակներ, ամեն գյուղում մենք մտածում ենք, որ պիտի ունենանք գոնե մեկ սոցիալական աշխատող, որտեղ գյուղերը երբեմն կապի առումով շատ դժվար վիճակում են, ռուսական որոշ գյուղեր պետք է գնալ ռուսների ուղեկցությամբ, խաղապահ ուժերի ուղեկցությամբ, մենակ չեղ կարող հասնել, և շատ ճիշտ կլինի, որ անմիջապես տեղում ունենանք մենք մասնագետ, ով սատար կկանգնի կամ ով լուր կտա, եթե ինչ-որ խնդիր կա։ Այնուհետև շրջանների մակարդակով ու հիմա կգա Հայկինի դերը, այդտեղ շրջանների մակարդակում մենք ուզում ենք ստեղծել սոցիալ հոգեբանական միանգամից միասին, որովհետև Արցախում քիչ են կամ չկան սոցիալական աշխատողներ և շատ քիչ են հոգեբանները, դա էլ մի ուրիշ խնդիր է, կադրերի սով կա իսկապես, ուզում ենք ստեղծել սոցիալ հոգեբանական աջակցության կենտրոններ, և այնուհետ շրջանների մակարդակում 4 շրջաններ ուզում ենք ունենալ նաև առանձին նեղ ծառայություններ, ինչպես օրինակ հղի կանանց հետ կապված, երեխաների հետ կապված, ընտանիքների ամրապնդման, աշխատանքի խանդավառման, որ ձեռներեցությամբ զբաղվեն մարդիկ, ակտիվանան, կախված չլինեն օգնություններից և այլն։ Այսպիսով, այսպես տարածենք ծառայությունները այնպես, որ արագ, մենք ժամանակ չունենք, Արցախում չկա ժամանակ։ Արցախում ամենադժվար բանը բնակարանն է, բայց դա նյութականը։ Ամենակարևորը չկա ժամանակ, ամեն ինչ պետք է շատ արագ, շատ ինտենսիվ և շատ արագ։ Եվ վերջում Ստեփանակերտում արդեն ազգային մակարդակով մենք ուզում ենք ունենալ ավելի նեղ մասնագիտացված հոգեբանական և նեղ մասնագիտացված սոցիալական ծառայություններ, Արցախը փոքր է, կոմպակտ է,
Ցավոք սրտի ավելի է փոքրացել, շատ է փոքրացել, բայց կան դեպքեր, հատկապես պատերազմի պատճառով եւ պատերազմի տրավմաների հետևանքով, որտեղ շատ լուրջ մասնագիտական միջամտություն է պետք։ Բայց մենք ուզում ենք այսպիսով ունենալ մեր ձեռքերը, տակ ձեռքերը ամեն գյուղում, հետո քիչ թե շատ մասնագիտացած ծառայություններ ամեն շրջանում եւ նեղ մասնագիտացած ծառայություններ ուրեմն արդեն մազգային մակարդակում Ստեփանակերտում։ Արցախի կառավարությունը հաստատել է այս հայեցակարգը, մենք շատ մեծ խնդավառություն ունենք այս առումով, որ մեզ հետ համակայլեն եւ ընդունում են մասնագիտական ներդրումները եւ պարզապես պետք է լծվել այդ համակարգը լցնելու, սա համակարգ է ստեղծվել, լրիվ նոր համակարգ, որ մինչ այդ չեղել Արցախում։ Մենք այս կարճ ժամանակում այդ կարևոր ներդրումն ենք անում, իմ կարծիքով շատ կարևոր, բայց նաև ոչ միայն իմ եւ կառավարության կարծիքով դա շատ պահանջարկված է։ Այսօր պետք է ձեռքը հասցնել թե ՀՀ-ին, թե նորացին երեխա ունեցողին, ձեռքը պետք է հասցնել զոհ ունեցող մամաներին, ամուսնուն, կերակրողին կորցրած կանանց, երեխաներին, որ այլևս նույն պայմաններում չեն ապրում, հայր չունեն կամ այլևս են նույն սատ, բոլորը, ընտանիք չկա, որ միջամտության կարիք չունենա։ Ուղղակի չկա, գոնե մեկ ընտանիք, անգամ եթե զոհ չունեն, անգամ եթե բնակարանը մնացել է, այս ամբողջ տրավմատիկ վիճակը այն աստիճան խորն է մարդկանց վրա ազդել, որ եթե որևէ բան չանենք, մենք շուտով որպես մասնագետներ կարող ենք կանխատեսել, որ եթե շատ ինտենսիվ, շատ արագ այս միջամտությունները չանենք, մենք կունենանք համատարած տրավմայի հետևանքներից տարապող ժողովուրդ Արցախում։ Վերադարձած մարդիկ պիտի առողջ, գոնե հոգեբանորեն առողջ, տրամաներից ազատագրված վիճակում ապրեն Արցախում, առանց դրա ուղղակի անհնար այնտեղ։ Ես էստեղ կանգ առնեմ երևի եւ խնդրեմ Տիգին Սահակյանն ավելի մանրամասներ ասի։ Յա, Տիգին Սահակյան, եթե ինձին արի տակ, ուրեմն Տիգին Միրա, այս բոլոր ձեր ասածները վարակույրի հետև պահպանացմաներ են, որ ամեն մարդ չէ, որ կտեսնե կամ կսկա, եւ ամեն մարդ չէ, որ կընդունի նույնիսկ անոր մասին խոսիլ, այսինքն հարցը միայն հասնելը չէ, այլ պետք է թիմացինն ացեզի հետ համակորձակցի, եւ գխորին, որ այս բարակային բնական մարդիկ, նորմալ մարդիկ, որ իրենց երկրի մեջ ոչ պատերազմ կա, ոչ այլ այդպիսի աղետ տեսած են, եւ իրենց ունեն իրենց հոգեբանական խնդիրները, ուր մնաց թե պատերազմեն դուրս եկած երգիրը եւ այսպիսի աղետ դալի արդյունքներով, եւ հուսադրիչ է, որ գա այսպիսի գիտակցություն հասնելու եւ սադար կանգնելու մեր հայրենագիտներին Արցախի մեջ, եւ ասեմ, որ այս բարակային, երբ որ դուն փամը գործընցնելու վրա ես, արդեն պիտի գործընցնես ավելի կփռնվիս անոր, ավելի կգապվիս անոր, եւ գուզես անի գա փրկել, եւ այդ է գխորին, որ այդ է ուղագի մղումը, որպես որ այս բոլոր մասնակիցները հասան եւ իրարու գտեսնեք մեկ կազմակերպությունը ավելի կովկովի եկած են, եւ այս գործը հաջողցնելու եկած են, ասի գա շատ հուսադրիչ եւ գեղեցիկ երևույթն է այս վատ վիճակեն դուրս գալով։ Հիմա անհամբեր եմ, շնորհակալ եմ այս տեղեկություններով համար, հիմա անհամբեր եմ լսել Տիգին Սահակյանին մեր հղի կանանց մասին։ Դա մեծ է քիչ։ Շատ լավ, այո, դու Տիգին Մարին հարցրեց հայտին վարչության կողմից իրականացվող ծրագրի եւս մեկ կենտրոն Արցախում ստեղծելու հարցը տվեցի, անհրաժեշտության հարցը։ Ես կարծում եմ, որ դա արձագանքն է հետպատերազմյան արցախյան հասարակությունում առաջացած սոցիալական խնդիր, որոշ խնդիրներին պատասխանելու արձագանքն է։ Դրա անհրաժեշտությունը անշուշտ կա, որովհետև իսկապես հետպատերազմյան ուրեմն հասարակությունը վերակազմակերպվել է։ Այնպիսի շերտեր, հասարակական շերտեր, որոնք նախկինում կամ փոքր էին թվով կամ էական ֆունկցիա էին կազմում, այսօր շատ քանակով ուշադրվել է։ Անհայրության երևույթը, այրիների քանակը, հաշմանդամություն ունեցող տղամարդկանց քանակը, քաղաքում կարելի է շատ հաճախ տեսնել սայլակներով եւ գենակներով քայլող տղամարդկանց, տեղահանվածների խումբը, այո,
տեղահանվածները նոր մշակույթի մեջ են մտել։ Գյուղերի գյուղաբնակները վերադարձել են Ստեփանակերտ եւ քաղաքաբնակների մշակույթը մի փոքր տարբերվում է տեղահանվածների մշակույթից եւ ադապտացման կարիք կա։ Ադապտացումը երկար կտևի, եթե միջամտություն չլինի, եթե ուղղորդող չլինի։ Եվ այսպիսի հատկապես մեզ հետաքրքրում է ինձ եւ ձեզ հատկապես հետաքրքրում են հղի կանայք, ովքեր նոր սերունդ ու նոր հասարակության համար նոր սերունդ են մեզ տալիս, այդպես կարելի ասել։ Եվ այդ կանայք աջակցության կարիք ունեն։ Թե Ստեփանակերտում բնիկները, ովքեր իսկապես Տիկին Անտոնյանը ասաց, եթե նույնիսկ զոհ չունեն, ապա շատ մտերիմ շրջանակում զոհ ունեն, քրոջ, երեխա, եղբոր, տեքոր եւ այլն եւ այլն։ Այնպես չի, որ կան ընտանիքներ, որոնք զերծ են մնացել փոխպերությունից։ Ես ուզում եմ նաեւ պատասխանել այն հարցին, թե որ հաղորդումը սկսելուց առաջ Տիկին Մարին հարցրեց, ինչպես գնացիք Արցախ, դժվարություններ կան արդյոք։ Ես ասում եմ, երբ իմ այդպես առաջ, երբ Տիկին Անտոնյանը զանգեց պատերազմից անմիջապես հետո եւ ասաց, մենք պիտի ապրենք, որ ապրեցնենք, ինձ դուր եկավ այդ միտքը, որովհետեւ ես ինքս շատ ծանր հոգեվիճակի մեջ էի եւ այո, նկարագրեց Տիկին Անտոնյանը, թե ինչքան աշխատանք մենք իրականացրեցինք Հայաստանում տեղահանվածների հետ, հոսպիտալներում տեղավորված վիրավոր զինվորների հետ, հազար ու մի նույնիսկ միակ որդուն կորցրած կանայք շատ կային, իրենց հետ աշխատանք իրականացրեցին, զոհերի մայրերի հետ աշխատանք մի շատ ծանր աշխատանք էր, որ մենք Հայաստանում նաև կարողացանք հասնել այդ մայրին։ Այդքան բանը տեսնելուց հետո նույնիսկ բավականին ծանր հոգեվիճակ ունեի, ինչպես գնալ Արցախ, բայց Տիկին Անտոնյանի հուսադրով ինքը արդեն մի անգամ գնացել եկել է եւ ես մտածեցի, որ անպայման պիտի գնամ, պիտի անեմ ինչ որ բաներ, որ կիսատ եմ արել Հայաստանում, թեև եւ մեր բնակարանում եւ Անտոնյանի բնակարանում պատերազմի ամբողջ ընթացքում այնտեղի տեղահանվածներ էին ապրում եւ մենք հրաշալի ինֆորմացիա ունեինք, թե ինչ է կատարվում Արցախում։ Միևնույնն է, այդ հոգեվիճակը ինձ, ես ինքս հարց էի տալիս, ինչ կտեսնեմ այնտեղ, ավերված քաղաքներ, ողբերգության մեջ սկացող մարդիկ, ինչպես ինքն է այն հասարակությունը, որ պատերազմից հետո է ձևավորվել։ Եվ ճիշտ ասած, ֆիզիկական առումով դժվարություն գրեթե չկար, որտեղ մեքենաներով սովորական մեծ ճանապարհներ են գնում են, բայց խաղ պահներին առաջին անգամ հանդիպելիս այդ հոգեբանական ողջունքը ունեցա։ Գրեթե 10 եւ ավելի կետեր կան, որտեղ ստուգում են քո երկրի վրա, քո հողի վրա ստուգում են քո փաստաթուղթը, ինչ նպատակով են գնում, մեքենայի թափուն եղած իրերը ստուգում են։ Բայց գիտեք, նաև ուրախացա այն հանգամանքից, որ չէ որ իրենք են ապահովում մեր անվտանգությունը Արցախի հետ կապը, դա էլ ուրախալի է։ Եվ այդ ձևով միայն վերջին կետում, երբ արդեն տեսնում ես շուտով Ստեփանակերտ մտնելուց առաջ աչքիդ հառնում է Վարդունքի վրա գտնվող Շուշի քաղաքը, որտեղ ծածանվում է ադրբեջանական դրոշը, դա ցնցող տպավորություն է թողնում եւ հուսալքման, ուրեմն, այսպիսի տրամադրություն է ստեղծում։ Բայց ես ձեզ ասեմ, երբ մենք ներս են մտնում Ստեփանակերտ, առաջին անգամ երբ ներս մտա Ստեփանակերտ, հարկ հասկով ավերված քաղաք չտեսա, որտեղ հիմնականում ծայրամասերում էր ավերածությունները եղել։ Հարկ հասկով ես տեսնում եմ ժողովուրդ, ովքեր բնակչություն, ովքեր քայլում են փողոցով, ամենօրյա աշխատանք են անում, առտուր են անում, եւ ի թվաց պատերազմը կարծես իրականություն չէ ինձ համար։ Ինչ չէի տեսել այդ պատյունները ու այլն։ Բայց գիտեք ինչու՞ է, հասկացա, պատերազմը դարձավ
առասայական ինձ համար եւ ավելի ուրախ նայեցի բնակիչների դեմքին, դեմքի արտահայտությանը եւ աչքերի արտահայտումը։ Զառած դեմ դեպրեսիայի ամենալայն արտահայտությամբ, այո, մարդիկ առաջին անգամ երբ գնացի այդ տպավորությունն եմ ասում, մարդիկ քայլում են, ինչ օգտագործություններ են անում, ամենօրյա անհրաժեշտությունը չէ, որ ընտանիք ունեն եւ պիտի ապրեցնեն նաեւ երեխաներին, ամենօրյա ամենակենցաղային հարցեր են լուծում, բայց ոգին դատարկ է, աչքերը սառած են, ան արտահայտիչ սուքը, ողբերգությունը առանց արդյունք ապրող արտահայտություն է։ Սա ցավալի է սա տեսնելը, եւ ավելի ցավալի է, երբ մենք հանդիպումներ ունեցանք եւ մասնագիտական աշխատանք կոնկրետ ունեցա այո թեժ գծի աշխատակիցների հետ, ովքեր իրենք արդեն այդված վիճակում են, մասնագիտական այդված, որտեղ բոլոր բնակիչների հասարակության մարդկանց բոլոր հարցերին չէ, որ կարող են պատասխանել, բոլոր խնդիրները չէ, որ կարող են լուծել, որտեղ այդ ծառայությունները դեռ չկան, սոցիալական հարցերին տեղահանվածների ամեն օրը առաջացած այդ բոլոր ուրեմն խնդիրները լուծելու հնարավորությունը չկա պարզապես։ Այստեղ երկակի խնդիր է առաջանում, երկակի ապրումների, որպես մարդ եւ որպես մասնագետ։ Ուզում եմ շատ օգնել, բայց չեմ կարող, որտեղ պետությունը չունի դեռ այդ ծառայությունները, որտեղ պետությունը չի կարող արձագանքել բոլոր խնդիրներին։ Այո, Սեբան, ինչ որ բան եք ուզում ասել։ Այո, ես որ Սիրիայից եմ եկել, Սիրիայում ծնվել, մեծացել, մենք հիշում ենք Պաղեստինցիների խնդիրների ադեն տեղահանված Պաղեստինցիներին, UNESCO-ն եւ United Nations-ը, այսինքն ՄԱԳ-ը օգնում էր նրանց ամեն կերպով, եւ ուսումով, եւ ուտելիքի, եւ ամսականներին ստանում, եւ ամեն ինչ, ամեն տեսակի օգնություն հասնում էին Պաղեստինցիներուն Սուրիո մեջ եւ Լիբանանի մեջ։ Արդյոք այսպիսի օգնություն կհասնի Արցախցիներուն, ծևերը կան թիմելու կամ օգտվելու անգե։ Տիկին Անտոնյանը կսպասան այդ հարցը։ Տեսեք, դա կա միայն արցախցիների համար, ովքեր Հայաստանում են։ Անոնք, որոնք վերադարձան, չեն ստանում։ Բայց անոնք միայն ունենք աջակցություն միջազգային կարմիր խաչի կողմից, հումանիտար օգնության միակ աղբյուրը, խոշորամասշտաբ, դա միջազգային կարմիր խաչի ընկերությունն է, մնացած ՄԱԳ-ի կառույցները, որքան ինձ է հայտնի, շատ երկար բանակցում էին այդ հնարավորության համար, որ ի վերջո նաև կարողանան Արցախին աջակցել, բայց օկուպացնող երկիրը պնդում է, որ աջակցությունը արվի իր երկրի միջոցով եւ իր երկրի կողմից, մի բան, որին արցախցիները բնականաբար չեն համաձայնվել, եւ ստացվել է, որ մենք միջազգային օգնություն ունենք միայն այն արցախցիների համար, ովքեր այս պահին ապրում են Հայաստանում։ Բայց չէ, որ ինքը Ադրբեջանի մասին, եւ Արցախը որպես այդպիսին, անկեղծ ասեմ, ամբողջությամբ լիովին միակ սատարելու կետը հայությունն է։ Այս ստեղծված միջազգային այսպիսի մթնոլորտի պայմաններում չճանաչված երկիր լինելու պատճառով, միջազգային աջակցություն ստանալու հնարավորություն չունենալու պայմաններում միակ կետը, միակ հնարանը, որ Արցախը ունի, իր ապրելը շարունակելու, իր գոյատևումը շարունակելու, մաքարելու, բոլոր հարցերում իր միակ հնարանը հայերն են, հայությունն է, աշխարհասփյուռ հայությունն է։ Իրապես, այլ հնարան, հավատացեք, այնտեղ կա նաև խաղապահների կողմից երբեմն, օրինակ, կարճաժամկետ ինչ-որ առողջապահական ակցիաներ, կգնան այս գյուղը մարդկանց առողջությունը ստուգելու, բայց դա ակցիա է, իր մեջ ավելի քաղաքական գուցե նկատառումներով եւ այլն, որևէ շարունակական աջակցություն, որևէ շարունակական երևույթ, որ կարողանան Արցախում հենվել եւ հա վերակազմակերպվել, վերականգնվել, վերակառուցվել, այդպիսի հենարան միայն սփյուռքն է։ Այո, ցավոք սրտի մենք միշտ զարմանում էինք երկրում աշխարհում տեղի ունեցող, ուրեմն երևույթների աշխարհին
մերը ուտնակում, աշխարի արձագանքը չտեսնելով։ Այսինքն, բոլորս կարծում ենք, որ աշխարը հումանիստական է, աշխարի հումանիստական մոդելը մենք պատերազմի ընթացքում, եթե կողքվեցինք, այդ աշխարը այլևս մարդասեր չէ։ Աշխարում պետություններն ունեն իրենց շահերը, որտե ուղղակի նպատակը մարդասիրությունն է։ Սա է պատճառը, որ այո, պիտի Անդոնյանը ասաց, որ մենք հույսը դրել ենք մեզ վրա, մեր ռեսուրսների, մասնագիտական կլինի, ֆինանսական կլինի, ամեն պիտի մեր ռեսուրսները մենք պետք է հավաքագրենք և օգնենք Արցախին։ Ինչ վերաբերում է ուրեմն հասարակությունը, ամբողջ հասարակությունը որպես հետպատերազմյան հասարակություն ունեցավ քաղաքական, սոցիալական, հոգեբանական ստրես է ապրում։ Քաղաքականի մասին մենք իհարկե չենք անդրադառնա, որտեղ մասնագիտության հոգեբան և սոցիալական աշխատողին։ Ուրեմն այս ծրագիրը, որ Տիկին Անտոնյանի հետ մենք իրականացնում ենք, և հռավար նպատակ ունենք մասնագիտությունների ներդրման, ասեմ ձեզ, որ որոշ մասնագիտություններ պատմական իրադարձությունների արդյունքում է, որ ձևավորվում են։ Օրինակ Հայաստանում սոցիալական պրակտիկ, սոցիալական աշխատանքը և պրակտիկ հոգեբանական աշխատանքը, մասնագիտությունները ըստ պահանջի, ըստ անհրաժեշտության առաջացան երկրաշարժի անմիջապես հետո, որտեղ առաջացան թե հոգեբանական խնդիրներ, թե սոցիալական։ Նույն իրավիճակն է այսօր Արցախում, և սա է պատճառը, որ շատ տրամաբանական է սոցիալական աշխատանքի մասնագիտության ներդրման, և ոչ միայն պարզապես կարճատև տրենինգների միջոցով, այլև բարձրագույն ճոցությամբ, որը որ Հայաստանում գործում է այդ մոդելը, ուրեմն համալսարաններում պատրաստում են արդեն 96 թվականից Հայաստանում պատրաստում են սոցիալական աշխատողներ, և մենք զուգահեռանում ենք, քանի որ խիստ անհրաժեշտ է այս պահին սոցիալական աշխատողների և հոգեբանների ներգրավվածությունը հասարակության առողջացման գործընթացում, ապա կարճատև տրենինգների միջոցով, մեր ծրագրի միջոցով և բարձրագույն կրթությամբ Արցախի մեծով մասով համալսարանում, և արդեն նախապատրաստական աշխատանք ենք տանում նաև պետական համալսարանում ներդնելու մասնագիտությունը և մասնագետներ ունենալու, այնպես որ հեռահար է այն առումով, որ սոցիալական աշխատանքի մասնագետների անհրաժեշտությունը նույնիսկ զարգացած երկրներում կա, և կարծում եմ, որ հետագայում նույնպես այս մասնագիտության զարգացման ուրեմն ընթացքը դրվում է այսօր։ Իմիջիայլոց այս օրերին ինձ հիացմունք պատճառեց Արցախ ցուկանքը։ Ավելի շատ մոտիկից չէի ծանոթ, ինչքան որ այսպես այս դժբախտ պատահարների դեպքով պատճառով առիթ ունեցա տեսնելու, և ուրիշ ծրագրեր չեմ ուզում գովազդել, բայց մի քանի ծրագրերի հետևում եմ, և ինձ զարմանք է պատճառել Արցախցին, որ իրենք ներկայանալով որոշ ծրագրերի երբեք չեն եկել ուզելու համար, չեն գալիս նրանք ուզելու համար, և նրանք բացեի բաց ասում են, մենք եկել ենք պարզապես պատմելու համար, թե մեզ հետ ինչ է պատահել։ Ես ոչինչ չեմ ուզում, պարզապես ուզում եմ հետ վերադառնալ, իմ տանս մեջ ապրել, իմ կյանքը շարունակել, նրանք մտադրություն նույնիսկ չունեն թողնելու Արցախը։ Եվ իհարկե, ինչպես որ ասեցի, ինձ սարսափելի հիացմունք ու զարմանք է պատճառել Արցախ ցուկանքը, գրքերով գիտեի ես մինչ այդ Արցախ ցուկանքի մասին, հիմա կանապեսը եղա և աչքերովս տեսա, և Տիգին Սահակյանին կուզեի ուղղել այս հարցը, թե ինչպես ընդունեցին իրենք այս նոր մեր կենտրոնի բացումը, որովհետև իրենք, ասեմ ինչի եմ ես հարցը տալիս, որովհետև ինչպես տեսնում եմ, նրանք շատ չեն սիրում, որ գնաս իրենց օգնես, այդ օգնություն բառը իրենք շատ չեն սիրում։ Գիտեք, շատ ճիշտ եք ասում, Տիկին Մարի, բայց մենք որպես օգնություն չենք ներկայացրել կոնկրետ օրինակ հղիների աջակցության կենտրոնի ստեղծումը, և գաղափարը Տիկին Անտոնյանի հետ մենք բարձրացյալներից սկսեցինք, մենք չենք սկսում
հասարակական կազմակերպություն, այլ խնդիրը դրեցին թե պետ վարչապետ ուրեմն Արտակ Բեգլարյանի եւ առողջապահության նախարարի հետ քննարկեցին եւ ներկայացրեցին մի շատ գեղեցիկ, մենք գեղեցիկ տեսանկյունից գիտելիքի փոխանցման, կնոջ ինքնահաստատման, այս տեսանկյունից ենք մենք խնդիրը դրել, որ ուրեմն ոչ թե հենց պատերազմ, իհարկե կոնտեքստում մենք ունենք այդ պատկերացումը անհրաժեշտության կենտրոնի ստեղծման անհրաժեշտությունը հենց ուրեմն սոցիալական ծրագրի կողմից, բայց իրականում մենք ներկայացրեցինք կնոջը ուժեղացնելու, կնոջը սատարկանելու, ինքնահաստատվելու մի վայր, որտեղ կանայք շաբաթը երկու անգամ կհանդիպեն, եւ շատ ընկալումով մտեցան այս երևին, մանավանդ իրենք գիտեն, որ գրեթե 20 տարի Հայաստանում գործում է այս կենտրոնը։ Իսկ տարբեր են այդ գործող կենտրոններից, ինչով են տարբերվում, որտեւ պահանջները միանգամայն տարբեր է Արցախի։ Տեսեք, անշուշտ այն ինչպես Հայաստանում, ուրեմն Հայաստանում գիտեք, որ 5 կենտրոններ գործում են արդեն։ Վանաձորում, Թալինում, Եղվարդում, Չարենցավանում եւ Երևանում։ Եվ 5 կենտրոնների գործնեության մեջ որոշակի առանձնահատկություն կա, որը բխում է հենց տարածքի առանձնահատկությունը։ Շատ ներողություն։ Եթե դեմ չեք, ես խնդրելու եմ, որ նորից մենք հրավիրենք մեր հյուրերին եւ երկրորդ մասով շարունակենք։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Տեկին Սահակյանին եւ Տեկին Անտոնյանին, նույնպես Տեկին Մարիսևանին եւ Սևանին։ Եվ մենք նորից կհանդիպենք երկու շաբաթից եւ երկրորդ մասով կշարունակենք մեր զրույցը։ Շնորհակալություն եւ մնաք բարով։ Շնորհակալություն այս հնարավորության համար։ Շնորհակալ ենք հրավերի համար։ Շնորհակալություն։ Առաջ ապրեցնենք, որ ապրենք։